զուգ տղան։ Ժամանակով մի բազարկյանը ալը ժառանգ չի ունենը։ Կանչմա։ Աստված, ինձ մի ժառանգ տուր, թե կուզ բեդով լաթլի։ Գալիսա դրա ընտանին ազատվմա, բերմա մի ծուկ։ Մի քանի տարի անց հակենամ այդ ծուկը լիզվավորմա։ Մեր, հեր, ինձ համար մի կնիկ բերեք։ Հերն ու մերը զարմանում են, ասում, Աստված մեզ պատիժ տվուց հերիք չի, հմիել ես կանի լա կնիկ ուզում, մենք ինչ մեղքի տակ ընկնենք, այդ հանք ես ցկանը կնիկ ուզենք։ Մերը խելոքալը, մարդին ասումա, գնա մի տղա փողով բռնի, տար պսակի, կնիկը բեր մեր տղի համար, այն տղին էլ փող կտաս, կթողի գետա։ Այդ մարդը վերակենամ, այդ հմա մի տղա փողով բռնմա տանը մոտար քաղաք, մի թագավորի աղջիկ ուզում, պսակը բերում տուն, տղին փողա տալի քցում ճամփա, քշեր աղջիկանը տանմա առանձին օթախմը քունդնամ։ Այդ ձուկը այդ հմա այդ աղջկա օթախը, խրխին հանմա, դառնմա մի երևելի տղա, մտնմա աղջկա ծոցը, առավոտը վերակենամ, հակնմա խրխին, էլ ետ դառնմա տուն։ Մի վաղտ ապրում են, օրերի մի օրը այդ աղջկա մերը գալիսա ղոնախ, գալիսա ղոնախ տենմա փեսեն տանը չի, մի ձուկ մանա գալի, ասմա, այ աղջի, մեր փեսեն բա ուրա, աղջիկն ասմա, իրիկունը կգա։ Իրիկունը աղջիկը մոր հետ այդ հմա օթախը պարկմ, ձուկը էլի գալիսա խրխին հանմ, մարդ դառնմ, նստմա զոքանչի հետ, ասմ խոսմ, առավոտը էլ է դառնմա ձուկ, մերը աղջիկան ասումա, աղջի, դրա խրխին պտի կրակես, որ դրան ազատությունը լի։ Էքսի իրիկունը, ձուկը որ խրխին հանմա, աղջիկը վերակենամ խրխին կցմա կրակը։ Որ կցմա կրակը, տղեն զարտնմա, դառնմ աղունիկ, ասմա, թագավորի աղջիկ, էսա ես գնացի, էր կաթե տրեղ հագնես, պողպատե գավազան վերունես, քտնես քու բախտիցը, քտնես ոչ քու բախտիցը, ասմա ու թրչմ։ Թագավորի աղջիկը առավոտը վերակենեմ, ասմա կեսուր կեսարին, այ ձեր տունը շինվի, այն թարլանը իմ ձեռիցը թռավ, ինձ խարջը լղտվեք, ես այդ համ ու կտնեմ։ Դա շատ փողա վերունը, այդ հմա օղտը ճամփի մեջտեղը, մի ղեյրատ խանայա շինը, այդ հողը գալողը հաց են ուտում, այդ հմեն։ Այդ աղջիկա սովորություններն էր, որ էկողից էլ, այդ հողից էլ հարց կաներ, թե գլխին ինչ ա եկել, ինչ ա տեղել ու լսել։ Ատեղ մի հեր, մի տղա լսում են, որ ատեղ ղեյրատ խանա կա, ասում են, թե այդ հանք ընդեղ ապրենք, ճամփին տղեն ետ անգնը, մի զարի տակին տենմա մի թեթև դուրա, մտիկա տալի տենմա հիրեք աղունիկ նստած սուփրի գլխին կենաց են խմը։ Մին ասմա, խմենք են բազրկյան տղի կենացը, որ մենք խլել ենք թագավորի տղի ձեռիցը, տարել ենք մեշեն պահել։ Այդ հերն ու տղեն գալիս են ղեյրատ խանեն։ Աղջիկը գալիսա ասմա, այ բիծա, այ տղա, գլխներիդ ինչ ա եկել, դե պատմեք։ Տղեն վերաունը հորն ասմա, երեկվա տեհացը ասեմ, հերը բարկանմա տղի վրին, թե այդ էլ բանա, որ պատմես։ Աղջիկն ասմա, դե պատմա, պատմա։ Տղեն պատմամա, ինչ որ տեհել էր։ Աղջիկը այդ ղեյրատ խանեն բաշ խմա այդ հեր ու տղին, ինքը վերակենը այդ հմետ մեշեն, այդ հմա այդ մեշմը հաղպուրա ալըմ, այդ հաղպրի կուշտը տապակենը։ Գալիսա ճաշի վաղտը տենմա, հա, հիրեք աղունիկ եկան այդ հաղպրի վրեն վերեկան, դարան հիրեքած զանհալի աղջիկ, ձեն տվին արաբ ամանաթը բեր, մի արաբերևաց, նի լավ ծառը, մի ղութիկ վեբերուց, բացարին, սրտի վրին դրած թուղթը վեկալան, մի տղա հելավ նստեց, վեկացան, չորսն էլ տկլորացան, մի մտան հավուզը լողացան, հելան հակնվան, նստեցին հացկերան, էլ է տղին դրին ղութիկը, թուղթը դրին սրտին կանչեցին, արաբ տար դիր իրա տեղը, արաբը վեկալավ տարավ դրուց էլ էդ ծառի վրեն։ Թագավորի աղջիկը հերվանց թամաշերանըմ, տենալու հետ ճանաչեց, որ այդ տղեն իրա մարդնա։ Աղունիկները թռան, այդ աղջիկը դուս եկավ, նի լավ ծառը վեբերեց խութին բացարուց, թուղթը վեկալավ տղեն նստեց, ասեց, «Այ աղջի, էս ոնց քթարդու ինձ»։ Աղջիկն ասեց, «Դե քթել եմ, իմը դու, քունը Աստված»։
Ըտեղ թող դրան քեֆանեն իրանց համար ընչար աղունիկների գալու վաղտը, էլի դնեմ ատղին ղութու մեջ, թուղթը դնմա սրտին, բանցրած նմա դնմ ծառի վրին։ Մի տարի դա տենց ապրմա, դրանցից ըլմա մի տղա։ Անցակենը մի վաղտ, մի օր էլ երեխովնեն ըլմ, գալիսա աղունիկների գալու վաղտը, եգին, եգին դնմա մարդին ղութին, թուղթը սխալվմա թարսա դնմ, էդ հմա ու տափակենը։ Գալիս են աղունիկները, էլ ետ ձեն են տալի, արաբ, ամանաթը բեր, արաբ էդ խութին բերըմա, բաց են անում, տենըմ են թուղթը թարսա դրած, սրտինա, ասմ են կա, չկա, էդ ղանջըղն է կելա կթել, արաբ, էս ամանաթը կտան, էս բաղեմա քաղաքը, կտենանք ոնց կգա կկտնի, ասեցին ու անհայտացան։ Մնաց թագավորի աղջիկը իր տղի հետ, ախ ու վախ անելով ընկավ ճամփա, գնաց մեշի մեջ մի հաղբուր տեհավ, մոտեցավ տեհավ, որ հաղբուրը հանգին քարերա կցեմ, էդ քարերիցը ինքը վեկալավ, ջեբ ու ծոցը լքցրուց, էլ էդ իրա ճամփեն բռնեց ու գնաց, գնաց դուս եկավ մի քաղաքի ղրախ, ըտեղ ելավ մի հալիվորի ու մի պարավի խոնախ։ Երեխեն մենզացավ, դարավ 10 տարեկան, դուս էր գալի հիրաթայդաշ երեխանց հետ բեք էր հաղմ։ Մի օր եկավ էդ տղեն, լաց էլ ավասեց, «Այ մեր, ինձ էլ վեք տուր, ես էլ էդ համ հաղամ»։ Մերն ասեց, «Ար էս հիրեք քարը, տար քեզ համար ջոկ հաղարա»։ Տղեն առավ էդ քարերը, գնաց իրա համար ջոկ հաղմ էր, երկուսը տնգը մեր մնովը տալի։ Թագավորը իրա լալի հետ մանգալուն, մանգալով գալիս են տենում են այդ երեխեքը հաղենանում, տենում այդ երեխի դրած քարերը իրանց թագավորությունը կառնի ու չի ծախի։ Թագավորը ասում է, «Լալա, արի չուրանենք»։ Լալեն ասում է, «Ատենց չիլի կանենք, թող երեխեն իրա հաղիցը պրծնի այդ հատուն, տենանք ու երեխենա մի ճառով ձեռիցը կառնենք»։ Կանեցին, ընչանք, երեխեն հաղիցը պրծավ, քարերը թոփարուց, դրուց իրա ջեպը վազեց դբա պառավի տունը։ Թագավորն ու Լալեն դրա ելնուցը գնացին, գնացին տեղը իմացան։ Էքսի օրը թագավորը մարդ խրգեց, տամ տիրոջը կանչեց, էդ հալիվորը վեկացավ, գնաց, օխտը հետ բարև տվուց, ձեռները խաչեց, կանեց։ Թագավորն ասեց, «Դու լսել ես, որ մեր խազեինը կտրել են, էդ քարերը, որ քութորի ձեռին երեք տեղել ենք, մեր խազնի քարերն են, ասելա գողը յա դու ես, յա քու տղեն»։ Էդ հալիվորն ասեց, «Ես թոր չունեմ, էդ տղեն, որ տեղել եք, իմ ղոնախի տղենա»։ Թագավորը ղրգեց, տղին կանչեց, մերը տղին 4 հատ քար տվուց, ասեց, «Կտանես, թագավորի հաղակը վեկը դնես»։ Կասես, «Արքա թագավոր, թե որ ես քարերիցը մինը հանես, կիմանա, որ քուննա, թե չէ, ես 5 էլ հանեմ, իմացիր, որ իմ պապի մալնա»։ Տղեն գնաց, թագավորին ասեց, թե «Ես քարերը իմ պապի մալնա, չես հավատում, 5 էլ հանեմ»։ Թագավորն ասեց, «Լավ, թե 5 էլ հանես, քու պապի մալնա»։ Տղեն ջիբիցը 5 հատ էլ հանեց, վեդրուց թագավորի հարաճը։ Թագավորը մնաց զարմացած, Լալին ասեց, «Լալա, մի նարքդի էստղին սպանենք, էս քարերը ձեռիցը առնենք»։ Լալեն ասեց, «Թագավոր, դու հիվանդացի, զրան ղրգենք բաղեմա քաղաքը, անմահակ անխնձոր բերի, զաթի էթողը ետ չի գալի, սա էլ կետա ետ չի գալ, քարերը կմնան մեզ»։ Թագավորը ասեց տղին, «Այ տղա, ինձ հիվանդություն ունեմ, հեքիմներն ասել են, թե անմահակ անխնձոր պտի, որ ես առողջանամ»։ «Թող ես քարերն ստեղ մնա, դու գնա բաղեմա քաղաքիցը անմահակ անխնձոր բեր»։ Տղեն ասեց, «Շատ լավ, մի ձիտուր, էդ համ բերեմ»։ Թագավորն ասեց, «Լավ, էքուց հազար կլի»։ Տղեն եկավ իրանց տուն, ասեց, «Մեր թագավորը ինձ ղրկմա բաղեմա քաղաքը անմահական խնձորի»։ Մեր նուրախացավ, ասեց, «Գնա, բարի ճամփա ալի»։ Տղեն հեքսի օրը էթմա նի ելնում ձին, էթմ էթմա ճամփին մի հալիվորի ռաստա գալիս, ասմա, «Բաբի, ես էթմ եմ բաղեմա քաղաքը, ոնց էթամ գան, որ գլուխս ղազի չգա»։ Հալիվորն ասմա, «Որդի, ես ճահել եմ, իմանամ չեմ, իմ մենձ աղբերը գիտա, գնա նրա կուշտը, նա շանց կտա»։
Ատիան էդ հմա հասնում են մենց հալիվորին ասմա, «Պապի ջան, ես պտի էթան բաղեմա քաղաքը, մենց մարդ ես ինձ խրատու, ոնց էթան ոնց գամ, որ ղազիակ չգա գլուխս»։ Հալիվորն ասեց, «Որդի, էթած քաղաքի դուրը չես գտնիլ, կգտնես մի ջրցակ, ձին դսի դիհը կկապես, նի կմտնես քաղաքի մեջը, կտենաս մի մենց բաղչա, ինչ մեյվա ուտես խոսող չիլնի, որ վե ունես գալու քար ու ցախ պտի գորան, տարավ չվախենաս, ետ մտիկ տաս, հա, թե չէ քար կդառնաս»։ Դա հալիվորի ձեռը պաչես, նի լավ ձին ու գնաց, հասավ բաղեմա քաղաքը, տե հավ դուր չկա, գնաց քթավ հալիվորի ասած ջրցակը, ձին կապեց դրսևը, ինքը ջրցակից մտավ բաղչեն, դես մանեկավ, դեն մանեկավ, տե հավ մի մարմար հավուս, մի ձեռ ամարատ, բարը քաղեց վեկալավ, որ ետ դառնա, սկսեցին գոռալ, տարան, տարան, մեր բաղի խնձորները տարան, տղեն ետ թամաշ չարուց, հա, եկավ իրա ձիու կուշտը, նի լավ ու քշեց եկավ հալիվորի կուշտը, հանեց երկու խնձոր տվեց հալիվորին, ձեռը պաչեց, էլ է դնգավ ճամփա, եկավ հասավ էն մեկ էլ հալիվորին, երկու խնձոր էլ դրան փեշ քաշարեց, շարունակեց ճամփեն, եկավ իրանց տունը։ Մերը հարցրուց, «Որդի, ինչ տեհար էդ քաղաքը մը»։ Տղեն ասեց, «Տեհա ասենց ամարատ, մարմար հավուս, բաղ ու բաղչա»։ Հանեց երկու խնձոր էլ տվուց մորն ու իրենց պահող հալիվորին ու պարավին, դրանք կերան ջահելացան։ Առավոտը խնձորները վեկալավ տարավ տվուց թագավորին, թագավորն էլ կերավ ջահելացավ, ասեց լալին, «Էս չէ լավ, լալա, տղեն գնաց եկավ, քարերը պտի ետ տանք»։ Լալեն ասեց, «Հմիել հրկենք անմահական ջուր բերի, դրանից էլ նեղ տեղ չկա»։ Թագավորն ասեց տղին, «Տղա, անմահական խնձորը բերիր, ջուրն էլ պտի բերես»։ Տղեն ասեց, «Լավ, կբերեմ»։ Ետ դարավ եկավ տուն, մորն ասեց, թե էլ էդ թագավորը ղրգմա անմահական ջրի։ Մերն ասեց, որ «Էթը մեզ ընդեղ մարմար հավուզի կուշտը տապ կգենաս թամաշ կանես, կտենաս ինչ կա, ինչ չկա ընդեղ»։ Տղեն ձինի է լավ ու գնաց էլ էդ պուճուր հալիվորին ռաստեկավ։ Հալիվորն ասեց, «Որդի, էլի եկար, բոլչի, քեզ ուզում են փչացնեն»։ Տղեն ասեց, «Աստված մենձա»։ Ասեց ու շարունակեց իրա ճամփեն, եկավ հասած մենց հալիվորի կուշտը, ասեց, «Պապի, հմիել խրգել են ջրի ջուրը, ոնց տանեմ»։ Հալիվորը պատասխանեց, «Որդի, ճաշի վաղտ կեթաս, ոչ աղբրի կուշտը կամ առավոտ կեթաս, կամ իրիկնադեմը»։ Տղեն շարունակեց ճամփեն, գնաց մտավ էլետ էդ բաղեմա քաղաքը, սկսեց իրա համար մանգալ, մոր զրիցը ընկավ միտքը, գնաց ճաշի ժամանակ, հաղբրի կուշտը տապ կացավ, տեհավ ճաշին հիրեք աղունիկ էկանտ է, խրխիկը հանեցին, դարան հիրեք հատ աղջիկ, ձեն տվին, արաբ ամանաթը բեր, մի արաբ դուս եկավ գնաց օթախիցը, մի ղութիկ շլակեց, բերուս դրեց այդ հաղբրի վրա, ինքը անհայտացավ, աղջիկերքը ղութիկը բացարին, սրտի թուղթը վեկալան, մի մարդ դուս եկավ, շորերը հանեցին, ընկան էդ հավուզի մեջը, լեղացան, դուս եկան հագնվեցին, նստեցին հաղբրի գլխին, ճաշարին, ետև տղին դրին էլի են ղութիկը ձեն տվին, արաբը եկավ, ղութիկը տարավ ամարաթը, աղջիկերքը էլ է տարան աղունիկ, թռան ու գնացին։ Տղեն, որ էստեհավ, զարմացավ, գնաց անմահական ջրիցը վեկալավ, առանց ետ մտիկ տալու դուս եկավ, ետևիցը քար ու քոլը ձենին տալի, տարավ, մի էլավ ձին տղեն քշեց, եկավ հասած մենց հալիվորի կուշտը, մի թաշ ջուր տվուց խմեց, ջահելացավ, օրհնեց տղին, ըտեղան եկավ էն մեկ էլ հալիվորի կուշտը, նրան էլ տվուց մի թաշ ջուր, էն էլ ջահելացավ, էլ էդ շարունակեց ճամփեն, եկավ իրանց տուն։ Ատե մերն ասեց, «Որդի, ինչ տեհար»։ Տղեն պատմեց, ինչ որ տեհել էր, մերն ասեց, «Բա չես ասեմ իմ հերն ուրա, ախրեն ինչ ղութուց հանեցին, էն քու հերնա»։ Տղեն ասեց, «Որը տենց հա, ես կեթամ իմ հորը կբերեմ»։ Մերն ասեց, «Ես էլ հետդ կգամ»։ Տղեն ջուրը տարավ թագավորին, թագավորը, որ ջուրն էլ խմեց, դարավ 15 տարեկան դալի ղանլի։ Կանչես տղի ճակատը պաչեց, ասեց,
տղա գնա, իմ թակավորությունն էլ քեզ բաշխեմ, հլա քիչա։ Քարերը վեկալավ տվուց տղին ասեց. Համեցեք, քու պապի մալնա։ Տղեն վեկալավ, հիրեք հատը բախշեց թակավորին, ըտեղան թակավորից երկու ձի ուզեց, բերուց իրանց տունը, մորն ասեց, գնա, հիրեք ձեր կնկա շոր կարել դու, հետները ստանենք, մերը կարել տվուց վեկալան ձիերը նիլան ու գնացին։ Գնացին հալիվորներին ռաստեկան, մենձին ասեցին, «Էթո մեկ որ հորս բերենք, ո՞նց բերեմ»։ Հալիվորն ասեց, «Կեթակ, հավզից հեռու կրակ կանեք, այն վաղտը, որ աղոնիկները կգան, խրխիկը կհանեն, որ լղանան, խրխիկը գողացեք, գցեք կրակը, որ գցիկ կրակը կմնան տկլոր, այդ շորերը կհակցնեք, վեկ ունեք ձեզ հետ ու կբերեք»։ Ատենց էլ արին գնացին, կրակը արին, հավուզի կուշտը տապկացան, աղոնկներն եկան, արաբին հութիկը բերիլ տվին, հանվեցին, մտան հավուզը, տղեն կամած, կամած առաջ գնաց, շորերը գողացավ, տարավ, գցեց կրակը, դրանք տեհան շատ աղաչանք արեցին, որ տա չտվուց, գցեց կրակը, նոր ձեն տվուց մորը, թե շորերը տուր թող հակնեն։ Մերը շորերը տարավ, հական դարան, հիրեք աղջիկ, նոր էդ հիրեքին հոր հետ վեկալան, հալիվորների կշտով ետ դարան եկան իրանց տունը։ Ատեղ տղեն գնաց թակավորիցը հիրեք ձիել ուզեց բերուց, իրենց հալիվորին ու պարավին մնաց բարովարին, նի էլան ձիանը, տղեն, հերը, մերը ու են հիրեք աղջիկը գնացին իրենց հայրենիքը, որ հասան երկիրը, տղի մերը գնաց ընկավ իրա կեսուր կեսարի շլնքովը, լացելավ ասեց, «Ահա ձեր տղեն, էս էլ ձեր գողերը, էս թորն էլ ձեզ փեշքաշ»։ Ատեղ հերն ու մերը ուրախացան, բերին էդ հիրեք աղջիկանը տվին մարդի, օխտոր, օխտը քշերել հարսանի քարին, թորանը պսակեցին։ Նրանք հասան հիրանց մուրազին, թող ամեն մարդ էլ հասնի իրա մուրազին, աստծանից իրեք խնձոր ընկավ, մինն ասողին, մինը լսողին, մինն էլ հանգաճ տնողին։